Սիրելի բարեկամներ, այսօր մեր հյուրն է, մեր շատ սիրելի, մեր հանրությանը շատ ծանոթ, տաղանդավոր դաշնակահարուհի Լուսի Իշխանյանը, Լուսի և Հակոբ Զույգը, որին շատ լավ գիտենք մենք բոլորս, որպես ազգային բարեարներ, որպես արվեստագետ, և իրենց հետ ծանոթանալու պատճառը եղել է այն, ինչի մասին հիմա պիտի խոսենք և ուրեմն մեր հաղորդումը կազմենք։ Դա Արամ Խաչատրյանի 100-ամյակի ժամանակ կարծեմ մենք ավելի ծանոթացանք և բարեկամացանք, դա ուղիղ շիտակ 10 տարի առաջ էր, այսօր արդեն 110 ամյակն է Արամ Խաչատրյանի և մահվան 45 ամյակը, պաստորեն և այս մեր ափերում, նյույորքյան ափերում, նորից դուք որպես, ինչ ասեմ, արվեստի ճատագորովներ, որպես Խաչատրյանի հզոր տաղանդի ներկայացնողը, նորից ստանձնած եք ձեզ վրա այդ պարտականությունը փորձելու կազմակերպել համենայն դեպս այդ մեր հանճարեղ հայի անունը հավերժացնել նորից ամերիկյան աշխարի մեջ։ Սիրելի տիկի Լուսի, ես ուրախ եմ այդ առիթով և իմ հարցումս հետևյալն է, առաջի հարցումս։ Ուրեմն, որ ինչպես ինչ եք ծրագրավորում, գիտե, որ շատ ծրագրեր ունեք և իհարկե ամբողջ աշխարհում է կազմակերպվում Արամ Խաչատրյանի 110 ամյակը, հունիսի 6-ին Հայաստանում, Մոսկվայում պիտի լինի տարբեր տեղեր, հայա շատ գաղութներում, բայց Խաչատրյանին իմաստը այն չէ, որ հայա շատ գաղութներում ներկայացվի, այլ այն երկրներում, ուր որ ինքը ապրում է և այդ բարը չասեմ, բայց օտարներին ներկայացնելը շատ ավելի կարևոր է, քան մենք ինքներս մեզ հայրիս մեջ։ Հիմա ինչ է ձեր ծրագրերը այս ուղղությամբ, գիտեմ, որ մեծ ծրագրեր մեծ պատասխանությունների մեջ եք։ Այս արիթով Խաչատրյանի 110-րդ տարեդարձը մենք ծրագրում ենք աշնան ամիսներում մի գեղեցիկ, փառավոր, բադվավոր համերգ ներկայացնել Նյու Յորքի Կարնեգի Հոլի սրայում, մասնակցությամբ Հայաստանի պետական երիտասարդաց սիմֆոնիկ նվագախումբի մասնակցությամբ, ղեկավար Սերգեյ Սմբատյանի, նույնպես երիտասարդ տաղանդավոր ճյուտագար և դիրիժոր, Արամ Խաչատրյանի այս գեղեցիկ ստեղծագործությունները, որ պետք է կատարվին այս համերգին, պետք է վերահիշեցնեն ամերիկացի և այլ ժողովրդին, ինչ հանճարեղ մեծ կոմպոզիտոր էր Արամ Խաչատրյանը, միջազգային կետով, ինքը 20-րդ տարու ամենակարևոր և հարկված երաժիշներն էր, կոմպոզիտորներն էր, իր գեղեցիկ մերց մեսային ստեղծագործությունները, ինչպես գլուխ գործոց Սպարտակ բալեն, Գայանե բալեն, Փայլուն ճյուտագի կոնչերտոն, դաշնամուրի կոնչերտոն և թավ ճյուտագի կոնչերտոն և այլն ուրիշ ստեղծագործություններով, ծնցեց աշխարի բոլոր ժողովրդին և երաժշտական աշխարին և իրեն խոնարեցան և հարկեցին իր փայլուն ոգևորիչ երաժշտության։ Արամ Խաչատրյանը մեր ազգի փառքն ու պատիվն է, մեր ազգի թանգագին կանցն է, և իրեն անունը և երաժշտությունը պետք է միշտ հիշվի ոչ թե հայ գաղութի մեջ միայն, այլ միջազգային պեմերուն, միջազգային համերգներուն և բոլոր հայ արվեստակետները թող իրենց ազգային բարդականություն և հոգեկան բարդականություն ըսկան հբարդությամբ կատարելու մեր մեծ Արամ Խաչատրյանի ստեղծագործությունները։ Եվ իմ հաջորդ հարցը ճիշտ ձեր խոսքերից ելնելով պիտի տիկին Լուսի ասեմ, որ նախ հունիսի 6-ին, որ եղավ առաջին արդեն համերգը 110 ամյակի նվիրված, որ պիտի ինչպես քիչ առաջ նշեցի, որ աշխարհի տարբեր տեղերում պիտի լինի, մեծ կազմակերպչական ձեռնարկներ նվիրած Արամ Խաչատրյանի 110 ամյակին, որտեղ դուք հանձնախմբի նախագահի տեղակալն եք,
միևնույն ժամանակ եւ հանձնախումբի պատվո նախագահն է, այսինքն հովանավորությամբ տիկին ուրեմն Սարգսյանի, Հայաստանի Հանրապետության նախագահի առաջին տիկնոջ ուրեմն հովանավորությամբ է դա կատարվում, այսինքն հսկայածավալ աշխատանք է կատարվում եւ հունիսի 6-ին տեղի ունեցած կոնցերտը թավջութակի կոնցերտն էր, որ կարծեք նոր տաղանդներ բացահայտելու, այսպես ասած, Խաչատուրյանի ուրեմն երաժշտության վրա նոր տաղանդներ, որ աշխարհի տարբեր երկրներից մասնակիցներ եկան, մասնակցեցին այդ առիթով, շատ ուրախալի է։ Հիմա հարցս հետևյալն է, քանի որ դուք այստեղ փորձում եք նմանատիպ հսկայական ձեռնարկ կազմակերպել, Նյու Յորքը թողներեն ինձ իհարկե Հայաստանը չէ կազմակերպչական իմաստով, եւ այստեղի եւ ծախսերը շատ ավելի մեծ են, եւ սրահները, եւ երիտասարդ սիմֆոնիկ նվագախումբը, որ պիտի գա, այսինքն հսկայածավալ աշխատանք է, եւ ես կարծում եմ, որ դա Հայաստանի պետական մասշտաբով եւ դեսպանների մակարդակով եւ Հայաստանի եւ հայկական բոլոր կառույցների ղեկավարների ուրեմն մասնակցությամբ դա պետք է լինի, որովհետեւ այս հսկայական գործը դա չի արվում ոչ Լուսի Իշխանյանի համար, ոչ հեռուստատեսության կամ ոչ որևէ մեկի, դա Արամ Խաչատրյանի հզոր տաղանդը ներկայացնելու համայն մարդկությանը։ Ինչպես եք կարծում այս աշխատանքը, ինչպես պիտի կատարվի։ Նախ պետք է հիշեմ, որ այս Խաչատրյանի միջազգային մրցույթի կոմիտեի նախական Արմեն Սմբատյանն է, հերացայնեց եւ խնդրեց, որ ես օժանդակեմ այս Հարամ Խաչատուրյանի 110-րդ ամյակի դոնագադարության։ Եվ ինքը ասաց, որ գոչ պետք է ուղղի բոլոր հայ դեսպաներին եւ հայ ժողովրդի, որ կնահատեն Արամ Խաչատուրյանի մեծ անունը եւ մեծ թափով, մեծ փայլուն համերգով ներկայացնենք Արամ Խաչատուրյանի ստեղծագործությունները Նյու Յորքի եւ ուրիշ քաղաքներում։ Դե ինչ, սիրելի Լուսի, ես ուզում եմ մաղթել ձեզ այս հսկայական, հսկայածավալ գործի մեջ հաջողություն, որովհետեւ գիտեմ, որ բացի ուրեմն կազմակերպչական աշխատանքներից կա նաև հսկայական ֆինանսական խնդիրներ, որ դա պետք է կազմակերպել։ Ես ուզում եմ, սիրելի Լուսի, շնորհակալություն հայտնել ձեզ, քեզ և ձեր ամուսնուն Հակոբ Թանգյանին, որ այս մեծ նախաձեռնությունը ձեզ վրա եք վերցրել, որպես հայ, որպես ազնիվ հայ, պարտականություն համարելով, որ ընթացք տաք և շարունակեք այդ գործունեությունը նաև այս ափերում, որովհետև գիտեմ, թե Խաչատուրյանի 100-ամյակը ինչպես կազմակերպեցիք այստեղ, որի ժամանակ մենք նաև ծանոթացանք և բարեկամացանք, և միևնույն ժամանակ Կալիֆոռնիա Սպարտակուս Գրիգորովիչի խումբը ձեր նախաձեռնությամբ բերեցիք հսկայածավալ աշխատանք և կազմակերպչական և ֆինանսական։ Ուզում եմ ձեզ հաջողություն մաղթել։ Շնորհակալություն, ինձ համար մեծ ուրախություն էր ներկայանալու այստեղ և Խաչատուրյանի մեծ համբավը հիշելու և ժողովրդին հիշեցնելու։